Եթե որոշում ես կայացրել ինչ-որ մի բան անելու, երկար մի մտածիր, ուղղակի վերցրու և արա, որովհետև երկար մտածելուց հետո ոչինչ չես անելու։ Այս արտահայտությունը լսեցի մի շատ հաջողակ մարդուց, որը ինձ մտածելու տեղիք տվեց։ Կարծես շատ պարզ արտահայտություն է, բայց որքան խորիմաստ ենթատեքստ ունի։ Եթե դու հարմարվել ես քո կենսակերպին, քո սովորություններին, քո մարմնի ֆիզիոլոգիային, շատ դժվար է բռնել փոփոխությունների ճանապարհը։ Դու ընդունում ես գործողություն պահանջող որոշում և սկսում ես մտածել դրա շուրջ։ Եվ արդյունքում դու ընտրում ես ամենահարմար տարբերակը, իսկ ամենահարմար տարբերակը դա ամենահեշտ տարբերակն է, ամենահեշտ տարբերակը դա ոչինչ չանելն է։ Եվ այդպիսի որոշման արդյունավետությունը քո կյանքում ինչ-որ մի բան փոխելու համար հավասարվում է զրոյի։ Վաղվանից կսկսեմ նիհարել, լուրջ չի։ Մի քանի օրից առիթի եմ, դրանից հետո կնիհարեմ, լուրջ չի։ Խառն եմ, գործերս ավարտեմ, նոր կսկսեմ նիհարել, լուրջ չի։ Փող չունեմ, լուրջ չի։ Իրականում ամենաթանկը այն է, ինչ գին չունի։ Մեր առողջությունը, ներքին խաղաղությունը և լավ ինքնազգացողությունը։ Եթե դու ընդունել ես որոշում և պատրաստ ես գործողության, մեկնաբանություններում գրիր «քայլ» բառը։ Մի երազեք, դրեք նպատակ և գրկաբաց վազեք ձեր նպատակին ընդառաջ։ Եթե որոշում ես կայացրել ինչ-որ մի բան անելու, երկար մի մտածիր, ուղղակի վերցրու և արա, որովհետև երկար մտածելուց հետո ոչինչ չես անելու։ Այս արտահայտությունը լսեցի մի շատ հաջողակ մարդուց, որը ինձ մտածելու տեղիք տվեց։ Կարծես շատ պարզ արտահայտություն է, բայց որքան խորիմաստ ենթատեքստ ունի։ Եթե դու հարմարվել ես քո կենսակերպին, քո սովորություններին, քո մարմնի ֆիզիոլոգիային, շատ դժվար է բռնել փոփոխությունների ճանապարհը։ Դու ընդունում ես գործողություն պահանջող որոշում և սկսում ես մտածել դրա շուրջ։ Եվ արդյունքում դու ընտրում ես ամենահարմար տարբերակը, իսկ ամենահարմար տարբերակը դա ամենահեշտ տարբերակն է, ամենահեշտ տարբերակը դա ոչինչ չանելն է։ Եվ այդպիսի որոշման արդյունավետությունը քո կյանքում ինչ-որ մի բան փոխելու համար հավասարվում է զրոյի։ Վաղվանից կսկսեմ նիհարել, լուրջ չի։ Մի քանի օրից առիթի եմ, դրանից հետո կնիհարեմ, լուրջ չի։ Խառն եմ, գործերս ավարտեմ, նոր կսկսեմ նիհարել, լուրջ չի։ Փող չունեմ, լուրջ չի։ Իրականում ամենաթանկը այն է, ինչ գին չունի։ Մեր առողջությունը, ներքին խաղաղությունը և լավ ինքնազգացողությունը։ Եթե դու ընդունել ես որոշում և պատրաստ ես գործողության, մեկնաբանություններում գրիր «քայլ» բառը։